Ովքեր են թուրքերը եւ ինչպես նրանք կարողացան դարեր շարունակ պահպանել իրենց կայսրությունը։ Թուրքը տգետ է, հայը խելացի, թուրքը վայրենի է, հայը կիրթ, թուրքը անարհեստ է, հայը արհեստավոր, թուրքը աղքատ է, հայը հարուստ, թուրքը դիպլոմատ չէ, իսկ ահա հայը քաղաքագետ, հետևաբար թուրքը կմեռնի, իսկ հայը կվերածնվի։ Հայ քաղաքական ճակատագրի մեծագույն ոճրագործությունը իրականացրել է այն մարդը, որը առաջին անգամ այս ակնոցը դրեց հայերի աչքերին եւ ժամանակի ընթացքում այն մեզ կուրացրեց այն աստիճան, որ ունակ չենք իրերը տեսնել իրենց իսկական գույներով։ Սրանք Շահան Նաթալիի խոսքերն են։ Շահան Նաթալին հայոց ցեղասպանությունը կազմակերպած եւ իրականացրած երիտ թուրք պարագլուխներին վերացնելու Նեմեսիս գործողության կազմակերպողներից եւ ոգեշնչողներից մեկն էր։ Բարև ձեզ։ Ես Սուրեն Պետրոսյանն եմ։ Այսօր մենք կխոսենք թուրքերի մասին եւ անդրադարձ կկատարենք այն առանցքին, որի հիման վրա նրանք կարողացան ձևավորել զարգացած եւ ուժեղ պետություն։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, կիսվեք մեր թողարկումներով, եթե հավանեցիք այն, եւ սկսենք։ Թուրք ազգայնականությունը համեմատաբար ուշ է ձևավորվել։ Գրեթե 1 դար առաջ թուրքերը հիմնականում ներկայանում էին որպես մուսուլմաններ կամ օսմաններ։ 20-րդ դարի սկզբին Օսմանյան դպրոցներում թուրքերի պատմությունը գրեթե չէր դասավանդվում։ Փոխարենը հիմնականում դասավանդվում էր Ֆրանսիայի եւ եվրոպական այլ երկրների պատմությունը։ Օսմանյան էլիտաներին խորթ էր ազգ եւ հայրենիք հասկացությունները, ինչն էլ իր հերթին թույլ չէր տալիս ամբողջությամբ ընկալել եվրոպական ազգայնականության բունեությունը։ Օսմանյան խորհրդարանի անդամ Խալիլ Մենթեշեն հիշում էր, որ թուրքերը երկար ժամանակ խուսափում էին իրենց բացահայտ թուրք անվանելուց, ցկտելով պահպանել բազմազգ կայսրության միասնականությունը։ Հենց այդ պատճառով էր, որ իշխանությունները մինչ բալկանյան պատերազմները խուսափում էին առաջ մղել պանթուրքիզմի գաղափարախոսությունը։ 1912 եւ 13 թվականներին բալկանյան պատերազմներից հետո Օսմանյան կայսրությունը զրկվեց բազմաթիվ տարածքներից, իսկ երկրի ներսում քանդվեց օսմանիզմի դոկտրինը, որին փոխարինեց պանթուրքիզմը։ Նոր գաղափարական հոսքերը արտացոլում էին թուրքերի ինքնագիտակցության աճը որպես ոչ թե օսմանցիներ, այլ թուրք ազգի ներկայացուցիչներ։ Նախկինում ճնշված պանթուրքիստական գաղափարները սկսեցին արտահայտվել, իսկ թուրքական ինքնությունն արդեն բացահայտ կերպով հայտ էր ներկայացնում։ Թրքացման ակտիվ քաղաքականությունը մեծ թափ ստացավ։ Այս քաղաքականության եւ նույնիսկ ինքնության կարևոր սկզբունքներից մեկը դարձավ թշնամական վերաբերմունքը այլ ազգերի ներկայացուցիչների նկատմամբ, որոնց նրանք դիտարկում էին որպես պետականության հիմնական սպառնալիք։ Ստեղծվեցին հայրենասիրական, իսկ իրականում ազգայնամոլական կազմակերպություններ, ինչպիսին է Թուրք Գյուրջուն, որոնց հայտարարությունները հաճախ լի էին ռասիստական կամ ազգայնամոլական արտահայտություններով։ Ինչպես օրինակ, Թուրքի երկաթե բռունցքը կրկին իջնելու է մոլորակի վրա եւ ողջ աշխարհը դողալու է նրա առջեւ։ Այսպիսով, ոգեշնչվելով եվրոպական ազգայնականությունից, հատկապես գերմանական մտքից եւ փիլիսոփայությունից, կարճ ժամանակահատվածում երբեմնի ամոթալի թուրք բառը վերածվեց ուժի եւ վերածննդի խորհրդանիշի։ Կարևոր է հասկանալ, թե ինչ էր նշանակում լինել թուրք մինչեւ թրքացման գործընթացը։ Ստամբուլում գտնվելու ժամանակ հունգարանցի հետազոտող Վամբերին փորձում էր տեղի մտավորականության հետ քննարկել նրանց կապը Միջին Ասիայի թուրքական ժողովուրդների հետ, սակայն հանդիպեց կտրուկ մերժման։ Քոչվորների հետ համեմատությունը վիրավորում էր օսմանյան էլիտաներին, որոնք կարծում էին, որ թուրք կարող են կոչվել միայն ստորին խավերի ներկայացուցիչները, հատկապես յուղացիները։ Նույնիսկ պանթուրքիստ Էվլիա Չելեբիին արհամարում էին սեփական ընտանիքում օսմանյան լեզուն թուրքական ոճին մոտեցնելու փորձերի համար։ Օսմանյան կայսրությունում թուրքականի հանդեպ արհամարանքը ընդունված նորմ էր։ Բյուրոկրատական էլիտան իսլամը ընդունած եւ հատուկ դպրոցներում դաստիարակված քրիստոնյաների զավակներ էին, ովքեր բացահայտ արհամարանքով էին վերաբերվում թուրքական տարրին։ Թուրքերն ընկալվում էին որպես ցածր խավի ներկայացուցիչներ։ Որոշ օսմանյան կառավարիչներ նույնիսկ կարծում էին, թե կայսրության թուլացումը պայմանավորված է թուրքերի իշխանություն ներխուժելով։ Եվ այսպես, օսմանյան կայսրության դարերով հետ մնալը Եվրոպայից, պատերազմներում եվրոպական տերություններից պարտություն կրելը, Բալկանների կորուստը եւ մի շարք քրիստոնյա ժողովուրդների անկախության ձեռքբերումը թուրքերի մոտ առաջացնում էր բարդույթներ եւ օր-օրի խորացող ազգային ամոթի զգացում։ Սա թշնամանքի տեսքով արտահայտվում էր նաեւ կայսրության խորքերում ապրող քրիստոնյաների վրա։
Ուրիշ ինչ պետք է աներ իր ողջ պատմության ընթացքում թերարժեքության բարդույթով ապրած մի ժողովուրդ իր գերազանցությունը ապացուցել փորձելուց բացի։ Պանթուրքիզմի գաղափարներից ոգեշնչված Էնվեր Փաշան ասում էր. «Մենք պետք է այնպես վարվենք, որ քաղաքակիրթ Եվրոպան հասկանա, որ մենք բարբարոսներ չենք եւ արժանի ենք հարգանքի։ Հենց այդ պատճառով մենք պետք է պատերազմենք, կամ հաղթանակը մերը կլինի, կամ կմեռնենք պատվով»։ Թուրք ազգայնականությունը զարգանում էր ոչ թե ուժի զգացումից, այլ կորստի վախից։ Այն ձևավորվել է որպես մոտալուտ վախճանի զգացողության հակազդեցություն։ Կայսրությունը ճեղքեր էր տալիս, իսկ փրկության հավատը մարում էր նույնիսկ նրա իշխող էլիտաների շրջանում։ Այս տագնապահար ու հուսահատ վիճակում թուրքերն առաջին անգամ սկսեցին գիտակցել իրենց որպես էթնոս եւ ազգ, որի շնորհիվ պաշտպանեցին պետականությունը մի աշխարհում, որտեղ օսմանյան բազմազգ նախագծի համար այլևս տեղ չէր մնացել։ 19-րդ դարի վերջին Օսմանյան կայսրությունում հասունանում էր մուսուլմանների խորը դժգոհությունը քրիստոնյաների նկատմամբ։ Դրա պատճառը ոչ թե կրոնական հակասություններն էին, այլ անարդարության սուր զգացումը։ Այս սոցիալական լարվածությունը դրսևորվեց 19-րդ դարավերջի թերթի մի հոդվածում, որտեղ դառնությամբ նշվում էր. «Թուրքերին սպանում են ամեն օր, Կրետից մինչև Բասրա, բայց հայերին, հույներին, հրեաներին, բուլղարացիներին եւ մյուսներին ոչ ոք չի դիպչում։ Նրանք ապրում են հարմարավետության մեջ, հարստանում են եւ ստեղծում ընտանիքներ։ Նրանց խնայում են, որպեսզի չխարխլեն օսմանյան գաղափարի նկատմամբ նրանց հավատարմությունը»։ Իհարկե, այն, որ քրիստոնյաներին դարերի ընթացքում արգելված էր զենք կրել եւ բանակում ծառայել, պայմանավորված էր ոչ թե նրանց նկատմամբ տածած սիրով եւ հոգատարությամբ, այլ այն, որ օսմանյան բանակում ծառայելը նշանակում էր ուղիղ ճանապարհ դեպի ուժ, ազդեցություն եւ իհարկե հարստություն։ Օսմանյան կայսրության անկում ապրելուն պես բանակում ծառայելու գրավչությունը սկսեց նվազել։ Եվրոպայի ճնշման ներքո իրականացող բարեփոխումները, որոնցով նախատեսվում էր հավասարեցնել մուսուլմանների ու քրիստոնյաների իրավունքները, սուր արձագանք տան թուրք հասարակության շրջանում։ Մեջբերեմ ժամանակի թուրքական թերթերից մի հատված՝ կաթ վաճառող բուլղարացիների, հովիվ սերբերի եւ պանդոկապետ հույների նկատմամբ ունեցած մեր գերակայության կորուստը այնպես խոցեց մեր հպարտությունը, որ պարզ դարձավ՝ արյան հոտ է գալիս։ Զիա Փաշան նույնպես կարծում էր, որ իրավահավասարության սկզբունքի գործնական իրականացման հարցում քրիստոնյաները գերազանցել են մուսուլմաններին, իսկ մուսուլմանները չէին պատրաստվում հաշտվել դրա հետ։ Մինչև հիմա մուսուլմանները համբերում էին, բայց վերջին կաթիլը լցրեց համբերության բաժակը։ Իր դատողություններում ավելի հեռուն է գնացել Ալի Սուավին։ Մուսուլմանները ոչ մի կերպ չեն կարող հանդուրժել, որ իրենց երեկվա գերիները, քրիստոնյաները, առավելություն ունենան իրենց նկատմամբ։ Նրանք ամեն քայլի կդիմեն, որպեսզի կանխեն այն, արյան գետեր կհոսեն։ Պատմությունից կարելի է հազարավոր օրինակներ բերել։ Ահա տիպիկ մի օրինակ, երբ 1913 թվականի հոկտեմբերի 7-ին ֆրանսիական դեսպան Բոնպարտը պահանջեց մեծ վեզիր Սաիդ Հալիմ Փաշայից բարեփոխումներ անցկացնել Արևմտյան Հայաստանում։ Վերջինս լաց եղավ երեխայի պես, ասելով. «Մեզ խորհուրդ են տալիս երկրի կառավարման գործում ներգրավել օտարերկրացիների, իսկ երբ մենք դիմում ենք նրանց, որ մեզ մոտ սպաներ ուղարկեն, մերժում են։ Առանց մեր մասնակցության կազմում են ամեն տեսակ ծրագրեր։ Մեր կարծիքի հետ ոչ ոք հաշվի չի նստում։ Ով է թեկուզ աչքի ծայրով նայել մեր ուղարկած բարեփոխումների նախագծին»։ Այս ամենը դարձավ հետագայում տեղի ունեցած մեծ ողբերգության, հայոց ցեղասպանության յուրատեսակ նախազգուշացումը։ Երբ հայերը փորձեցին թեկուզ ուշացած, սակայն օգտվել քրիստոնյա փոքրամասնությունների արդեն հայտնի ռազմավարությունից, հասնելով բարեփոխումների եւ պաշտպանության եվրոպական տերությունների միջամտության միջոցով, Օսմանյան իշխանությունը արձագանքեց ոչ թե որպես նոր երևույթի, այլ որպես հին սպառնալիքի։ Այս սցենարն արդեն կայսրության համար աղետալի էր դարձել։ Բալկանները կորսվել էին, մուսուլման բնակչությունը վտարվել կամ կոտորվել, իսկ արևմուտքի առջև նվաստացումների դառնությունը միայն ուժեղացնում էր վրեժխնդրության ծարավը։ Ուստի հայերին ոչ միայն վտանգավոր էին համարում, այլև ընկալում էին որպես փլուզման վերջին ուրվականները, հետևաբար հաշվեհարդար տեսան հիմնականում հենց հայերի նկատմամբ։ Մահ հայությանը, ահա թուրքի դրոշը հայ թուրքական կռիվների մեջ, մահ սուլթանին, փաշային, կուսակալին ռեժիմին, ահա հայի դրոշը։ Թերթեք մեր պայքարի պատմության էջերը, հայը միշտ հաղթում է անհատների եւ նույնիսկ ռեժիմների դեմ մղած պայքարում։ Թուրքը ընդհակառակը, պարտված լինելով անհատապես, հաղթական է միշտ ազգովի։
Այսպես էր գրում թուրքին եւ թուրքական մտածելակերպին քաջածանոթ Շահան Նաթալին։ Եթե Բալկաններում թուրքերը փորձում էին թշնամիների դեմ պայքարել ընտրողաբար, թիրախավորելով հիմնական կազմակերպված խմբերը, ապա հայերի պարագայում նրանք պայքարում էին ամբողջ ժողովրդի դեմ։ Մենք այլևս իրավունք չունենք թերագնահատելու որևէ ժողովրդի, առավել ևս մեր թշնամիներին։ Պանթուրքիզմի գաղափարախոսության փաստացի կիրառումը փայլուն օրինակ է, թե ինչպես թուրք էլիտաները հասարակության հետ միասին կարողացան համադրել հավակնոտ երազանքներն ու ռացիոնալ իրականությունը, որը տվեց իրենց ցանկալի արդյունքը։ Իր 3 քաղաքականություն աշխատության մեջ Յուսուֆ Ակչուրան, թուրք ազգայնականության գաղափարախոսներից մեկը, դիտարկում էր պանօսմանիզմը, պանիսլամիզմը եւ պանթուրքիզմը ոչ թե որպես իդեալներ, այլ որպես գործիքներ։ Գլխավոր չափանիշը ոչ թե մշակութային հպարտությունն էր, այլ պետության համար ռացիոնալ շահը։ Նրա մանիֆեստը թուրքերին փառաբանելու փոխարեն ռացիոնալ կերպով զտում էր գաղափարախոսությունները շահերի, հնարավորությունների, ռիսկերի եւ սպառնալիքների պրիզմայով։ Պանթուրքիզմը ըստ այդ չափանիշների առավել նախընտրելի էր։ Ինչ է մեզ սպասվում այսօր։ Շահան Նաթալին դեռևս 1 դար առաջ այդ թեմայի շուրջ այսպես է արտահայտվել. Հավատը, թե Թուրքիայի հետ բարեկամություն անելով հնարավոր է փրկվել, վտանգավոր մոլորություն է։ Թուրքերին դիվանագիտական հնարքների միջոցով խաբելու հույսը ռազմավարություն չէ, այլ հանցագործություն, որի համար ինչպես միշտ հատուցում է ժողովուրդը։ Հեղինակը նաև հավելում է. պատմությունը ցույց է տալիս, որ հաճախ ողջ էր մնում սխալ որոշումներ կայացնողները, իսկ փոխարենը հատուցում է ազգը, տուժում է ոչ թե էլիտան, այլ հասարակ ժողովուրդը։ Եվ այն հարցին, թե ինչ տվեց պանթուրքիզմը թուրքերին, կարելի է կարճ եւ հստակ պատասխանել՝ ինքնություն եւ հայրենիք։ Բազմազգ օսմանյան կայսրությունից թուրքերը ստեղծեցին իրենց ազգային պետությունը Անատոլիայի եւ հայկական լեռնաշխարհի տարածքում։ Բնիկ ժողովուրդների էթնիկ զտումը կանխամտածված եւ համակարգային ծրագիր էր, որով թուրքերը ցանկանում էին ամրապնդել պետությունը, անկախ նրանից, թե այնինչ գին կպահանջեր։ Ինչպես էին թուրքերը ձեռք բերում ռեսուրսներ հայերի հաշվին։ Այո, ցեղասպանությունը ոչ միայն մարդկության նկատմամբ իրականացված աննախադեպ ոչռագործություն էր քաղաքական եւ ազգային հողի վրա, այլ նաեւ տնտեսական մրցակիցներին չեզոքացնելու միջոց։ Չէ՞ որ հայերի հսկայական ունեցվածքն ու նրանց հարստությունը այժմ անցավ նոր տերերին։ Հուսեյն Ջահիդը բացեի բաց գրել է նաեւ ցեղասպանության իրենց համար առավելությունների մասին։ Կարելի է համարել, որ այս սպանություններով հայկական կոմիտեները վրեժ են լուծել իրենց ցեղասպանության համար, սակայն մարդիկ, որոնք մտածեցին եւ իրականացրին հայերի տեղահանությունը, դրանով փրկեցին Թուրքիան, մինչդեռ ցեղասպանության համար պատասխանատու մարդկանց սպանությունը չէր կարող վերակենդանացնել հայերի երազանքները։ Նրանց ակցիան մնաց որպես սովորական հանցագործություն եւ ոչնչով չարդարացված արյունահեղություն։ Ջահիդի կարծիքով տեղահանության որոշումը սարսափելի, բայց երկրին չափազանց անհրաժեշտ էր։ Ցավալիորեն, հենց Թուրքիայի օրինակն է մեզ ցույց տալիս, թե ինչ առանցքային նշանակություն ունի ազգային գաղափարախոսությունը ազգերի ճակատագրում, իսկ մենք 1991 թվականին անկախացումից ի վեր կտրականապես մերժեցինք ցանկացած միտք, ինչ վերաբերում էր ազգային գաղափարախոսությանը։ Փորձելով ձևացնել մեզ ռացիոնալ, չհասկացանք, որ ամենաիռացիոնալ որոշումը հենց ազգային գաղափարախոսության մերժումն էր։ Ազգային գաղափարախոսությունը կենացների ամբողջություն չէ, ինչպես շատերը կարծում են, այլ հակառակը, այն ազգի հարատևումը երաշխավորող տեսլականի առկայությունն է, որը թեպետ ունի հստակ եւ գործնական կիրառում եւ նշանակություն։ Ազգային գաղափարախոսությունը կողմնորոշիչների համակարգ է, որը թույլ է տալիս ազգին ցանկացած անորոշության եւ ճգնաժամային իրավիճակում շարունակել իր սեփական ընթացքը միևնույն ժամանակ մնալով կենսունակ։ Եվ ամենակարևորը, մտայնություն է այն միտքը, որ ազգերը լինում են լավը կամ վատը, չարը կամ բարի։ Փոխարենը ազգերը լինում են ուժեղ կամ թույլ, կենսունակ կամ ոչ կենսունակ։ Իսկ ինչ է կարծում, ըստ ձեզ, որը պետք է լինի մեր ազգային գաղափարախոսության հիմնական առանցքը։ Գրեք ձեր կարծիքը մեկնաբանություններում, ես սիրով այն կարդում եմ։ Ձեզ հետ է Սուրեն Պետրոսյանը, մինչ նոր հանդիպում։